Հաղորդման հովանավորն է Հայ Էկոնոմ Բանկը։ iApp Mobile, քո թվային բանկը։ Արարատ Նյուզ AM-ի ուղիղ եթերում դուք դիտում եք տնտեսական լուրերի փետրվարի 27-ի հերթական թողարկումը։ Տաղավարում Աննա Չիբուխչյանն է, բարի երեկո։ Կենսաթոշակի տրամադրման գործընթացը հեշտացվում է։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը շարունակում է քայլերը դյուրացնելու կենսաթոշակի տրամադրման գործընթացը։ Խնդիրները հիմնականում ծագում են անձանց աշխատանքային ստաժը հաստատելիս, 2020 թվականից նախկին գործկոմների աշխատակիցներին կենսաթոշակ նշանակելիս աշխատավարձ ստանալու կամ սոցվճար կատարելու մասին տեղեկանքներ չեն պահանջվում։ Այսուհետև լրացուցիչ փաստաթղթեր չեն պահանջվի նաև գործկոմներին ենթակա մանկապարտեզների, դպրոցների բնակշահագործման գրասենյակների աշխատակիցներից։ Անձնավորված հաշվառման համակարգը ներդրվել է 2004-ին, մինչ 92-ը խորհրդային շրջանում աշխատանքային գրքույկում գրառումները հստակ են։ 400 000 աշխատանքային գրքույկ Հայաստանում արդեն թվայնացվել է։ Թվայնացումից հետո տեղական ինքնակառավարման մարմինների, իրավանախորհրդների, գործադիր շրջանային կոմիտեների, գյուղական խորհուրդների և դրանց ենթակա կազմակերպությունների աշխատակիցներից ևս աշխատանքային գրքույկ չի պահանջվի։ Մայրաքաղաքում շուտով կավ Վելանան այլումինե թափոնների համար նախատեսված տարաներ։ Ապակու, պլաստիկի և թղթի տեսակավորման համար նախատեսված թափոնամանների կողքին Երևանում կավելանան այլումինե թափոնների համար նախատեսված նոր տարաներ։ Արդեն գարնանը հնարավոր կլինի կենցաղում օգտագործված այլումինե թափոնները տեսակավորել և վերամշակել։ Վտանգավոր թափոնների կառավարման ծրագրով Երևանի բոլոր վարչական շրջաններում ավելանալու են նաև արդեն գոյություն ունեցող տարաների խմբականակ։ Այս պահին թափոնամաններ կան Երևանի 140 հասցեում։ Նախատեսված է թղթի և պլաստիկի համար ստանալ 200 հատ, իսկ ապակու համար 340, լրացնելու գողացված կամ ջարդված տարաները։ 2020 թվականից մինչ այսօր հավաքվել է 1.700.000 կիլոգրամ թափոն, անցած տարի տեսակավորվել է 688 տոննան, որից 600-ը եղել է ստվարաթուղթ, 39 պլաստիկ, 48 ապակի։ Պլաստիկից վերամշակման արդյունքում արտադրվում է կախիչ, ծաղկաման և ոռոգման համար նախատեսված խողովակ, ապակուց կրկին ապակի։ Ստվարաթուղթը ամենաշատն է վերամշակվում։ 2022 թվականին մեր համախառը ներքին արդյունքն աճել է 6 անգամ ավելի արագ, քան 2013-ից 2017 թվականներին։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է ԱԺ պատգամավոր Գևորգ Պապոյանը։ ԱԺ ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանը Facebook-ի իր էջում գրել է. «Սա մեր համախառը ներքին արդյունքն է սկսած 2013 թվականից։ 2013-ին մեր համախառը ներքին արդյունքը եղել է 4.6 տրիլիոն դրամ, 2022-ի ավարտին 8.5 տրիլիոն դրամ։ 2013-ից 2017 թվականներին մեր համախառը ներքին արդյունքն աճել է ընդամենը 1 տրիլիոն դրամով, 4.6 տրիլիոնից դառնալով 5.6 տրիլիոն դրամ։ Այսինքն տարեկան միջինը աճել է ընդամենը 250 միլիարդ դրամով։ Համեմատության համար նշեմ, որ միայն 2022 թվականին մեր համախառը ներքին արդյունքն աճել է 1.5 տրիլիոն դրամով կամ 6 անգամ ավելի արագ, քան 2013-ից 2017 թվականներին։ Վիճակագրական կոմիտեն ներկայացրել է Հայաստանի Հանրապետության սոցիալ-տնտեսական վիճակը բնութագրող նախնական հիմնական մակրոտնտեսական ցուցանիշները։ Տնտեսական ակտիվության ցուցանիշը հունվար ամսին 2022 թվականի հունվարի նկատմամբ կազմել է 110.5%։ Այսպես, արդյունաբերական արտադրանքի ծավալն աճել է դառնալով 177.691.200 դրամ։ Աճը գրանցվել նաև շինարարության ոլորտում 12.2%, կազմելով 16.026.900 դրամ։ Զգալի տնտեսական աճը արձանագրվել է արտաքին առևտրաշրջանառության ոլորտում 193.8%, կազմելով 1.299.900.000 դրամ։ Նկատենք, որ արտահանման ծավալներն աճել են 2.3 անգամ, կազմելով 572.800.000 դրամ։ Ցուցանիշներն ամբողջությամբ պատկերված են աղյուսակում։ Այժմ տարադրամի փոխարժեքի մասին։ Փետրվարի 27-ի դրությամբ Հայ Էկոնոմ Բանկը սահմանել է տարադրամի հետևյալ փոխարժեքները։ Ամերիկյան 1 դոլարը գնվում է 386, վաճառվում 394 դրամով, 1 եվրոն գնվում է 403, վաճառվում 420 դրամով, ռուսական ռուբլին գնվում է 5.5, վաճառվում 5.32 դրամով։ Լրահոսում տնտեսական լուրերն այսօր այսքանն էին, տաղավորում աշխատեց Աննա Չիբուխչյանը, կհանդիպենք վաղը։